Լույսի մեջ ապրելու համար կարծում եմ կարևոր է, որ մարդու հոգուց լույսը ճառագի։ Բարև ձեզ։ Եթերում գրված հեռուստացրագիրն է։ Վերջերս մի հեռուստահաղորդման ժամանակ խոսք եղավ Արցախյան բարբարի մասին, ինչն էլ պաստորին առիթ հանդիսացավ, որպեսզի ի լրումն այդ հաղորդման մեջ շոշափված հարցերի, մենք այս երեկո խոսք խոսենք Արցախյան գեղարվեստական արձակի լեզվամտածողության մասին։ Անկախության շրջանի Արցախյան արձակը առանձնանում է իր լեզվամտածողությամբ։ Արցախյան արձակում կարելի է հանդիպել ժողովրդական ասույթների, դարձվածքների, խոսակցական լեզվում կիրառվող հազվագյուտ արտահայտությունների, բարբարային բառերի և այլն։ Կարծում ենք, այս երևույթը Արցախյան արձակում նաև խորհրդային շրջանի առանցքային տեղ ունի այն պատճառով, որ երկրամասը տասնամյակներ շարունակ կտրված է եղել մայր հայրենիքից և իր գրականության զարգացմանը զուգահեռ և կամ գրականության միջոցով ջանացել է պահպանել իր դիմագիծը, նիստուկացը, լեզվամտածողությունը, արդյունքում հայի իր տեսակը, այլ կերպ ասած, արցախահայության պահպանումը եղել է գրականության գերխնդիրը։ Ի վերջո Արցախի հեղինակների, հատկապես խորհրդային տարիների, որոնց գրքերը հրատարակվում էին Բաքվում ու սպառվում Ադրբեջանի հայաշատ վայրերում, ընթերցողների հիմնական զանգվածը հենց արցախաբնակ հայերն էին։ Անկախության շրջանի Արցախյան արձակում, օրինակ Մաքսիմ Հովանիսյանի ստեղծագործությունը առանձնահատուկ տեղ ունի նաև իր լեզվամտածողության շնորհիվ։ Նա կարողանում է այնպես պատմել, որ ընթերցողը անվերապահորեն հավատում է նկարագրվող իրադարձությունների հավաստիությանը և դրան գրողը հասնում է ճշգրիտ բառի կիրառման շնորհիվ, ինչը նրա խոսքը դարձնում է պատկերավոր, կենդանի, հոգեբանորեն համոզիչ։ Ահա մի օրինակ գոտկատևից ցածր վերնագրված պատմածքից, Սումգայիթյան ջարդի օրերն են։ Սամեդը ուզում է Վարդանուշին, իր հարևանուհին է, Սամեդը ուզում է Վարդանուշին ու նրա երկու անտիրական աղջիկներին փողոց հանել, դրսում եռացող խուժանի բերանը տալ։ Գնացեք մեր հողից, գնացեք ձեր Ղարաբաղ երկիրը։ Ընթերցողի մտապատկերում մնացողը ինչ խոսք մեջբերված հատվածի վերջին նախադասությունն է, հատկապես Ղարաբաղ ավերակ, երկիրը, արտահայտությունը։ Սակայն կարծում ենք ոչ պակաս պատկերավոր, դիպուկ, բազմաշերտ է նաև նախորդ միտքը։ Մաքսիմ Հովանիսյանը չի ասում խուժանի ձեռքը տալ, այլ աղջիկներին խուժանի բերանը տալ, ինչը տեսարանը դարձնում է սարսափազդու, քանզի ամբոխից բսկտվելու, լլկվելու, խժռվելու ակնարկը ունի։ Եվ ապա թուրքը չի ասում գնացեք մեր երկրից, ինչը մեծ հաշվով հոմանիշ է մեր հողից արտահայտությանը, բայց հենց այս մեր հողից բարակապակցությունն է, որ զորացնում է հեղինակային խոսքը, նոր դուր բացում ասելիքի առջև։ Թուրքի սկսած ջարդը հողի համար է, տարածքի համար է, բայց ոչ երկրի։ Եվ այս միտքը ցայտուն երևում է նույն նախադասության շարունակության մեջ, գնացեք ձեր Ղարաբաղ երկիրը։ Այստեղ էլ թուրքերեն ասված Ղարաբաղ խոսքն է տրանսֆորմացնում հեղինակի ասելիքը։ Ղարաբաղ բառի տեղին օգտագործմամբ Մաքսիմ Հովանիսյանը և միջավայրն է ընդգծում և ի ցույց դնում հայերի հանդեպ թուրքի մշտապես փայփայվող երազանքը, հայոց աշխարհը տեսնել ավերակ։
իսկ արձակագիր Արտաշես Ղահրյանը ժողովրդական բանը խոսակցական լեզվի բառամթերքը օգտագործում է յուրովի։ Օրինակ Կենացդ Բաղդասար պատմածքում նա գրում է. Ոսկանի ղարաչի էշը զորով մեկ զրոցը գցեց։ Ըստ Էդվարդ Աղայանի արդի հայերենի բացատրական բառարանի ղարաչին դա գնչուն է։ Մինչդեռ մեր խորին համոզմամբ Արտաշես Ղահրյանը այդ բառը օգտագործելիս նկատի է ունեցել փերեզակ մանրավաճառ հասկացությունը։ Ըստ որում բառը չի գործածել իր բուն իմաստով, այլ փերեզակին բնորոշ հատկանիշով։ Առաջներում մանրավաճառը, ով ասեղ, մատնոց, մաղ, մախատ, սարի խոտերի հյութից պատրաստված ծամոն էր վաճառում, ժողովուրդը անվանում էր ղարաչի, քանի որ նա շրջում էր փողոցից փողոց, բարձրաձայն թվարկելով վաճառվող ապրանքատեսակների անունները։ Ուստի նրա ձայնը գլուխը գցելու հատկանիշն է նկատի ունեցել հեղինակը, այն վերագրելով իր պատմածքի հերոսի էշին։ Ղարաբաղյան բարբարում կոլորիտային բառերից են ռուզի, խնդրուզի։ Առաջին պահ թվում է, թե միևնույն հիմքից ծնունդ առած բառեր են, և բնականաբար իմաստային առումով պետք է, որ գտնվեն միևնույն կամ համանման տարածքում։ Իրականում այդպես չէ։ Հարկ է նկատել, որ այս երկու բառերը նույն կիրառությունը ունեն նաև Զանգեզուրի խոսվածքում։ Մեր կարծիքով պատճառը ժամանակին Զանգեզուրի և Արցախի մեկ վարչական միավոր լինելն է։ Խնդրուզի բառի գրական հոմանիշն է տրտինգը։ Կրկին դիմելով Էդվարդ Աղայանի արդի հայերենի բացատրական բառարանին, կարդում ենք. Տրտինգ, կենդանիների ուրախ ուրախ ցատկոտելը, փոխաբերական իմաստով մարդկանց ցնցագին թրջկոտելը։ Փաստորեն երկու դեպքում էլ տրտինգ բառը պահպանում է իմաստային միևնույն նշանակությունը։ Մինչդեռ խնդրուզին հանդես է գալիս տարբեր իմաստով, կախված բառը արտաբերողի մտադրություն նպատակից։ Եթե նկատի է առնվում պարզապես աշխուժ ցատկոտելը, խնդրուզին նույնանում է տրտինգի հետ, մինչդեռ շատ հաճախ կիրառվում է որպես ըմբոստության, դժգոհության արտահայտություն։ Օրինակ, Արտաշես Ղահրյանի վերոհիշյալ պատմածքում Կենացդ Բաղդասար կարդում ենք. «Դա զին, դա որ խելք չունի քեզ նման մարդ կոչված հայվանին մեջքին չպահելու, չի տանում մի խնդրուզի տալով ձորը շպրտում, դրան էլ եմ կախելու»։ Եթե խնդրուզին գրական հայերենում այնու ամենայնիվ ունի իր հոմանիշը, ապա ռուզին զուրկ լինելով գրական լեզվի համարժեքից ներկայանում է որպես մի քանի բարիմաստի խտացում և կարող է բացատրվել իբրև հարստություն, կարողություն, կահկարասի, ուղեբեր, հոգեպահուստ, բարիք և այլը։ Այս բարի ճիշտ գործածումից խոսքը դառնում է պատկերավոր, կենթանի ու խորամիտ։ Օրինակ, ոնց է ծանր բերով հասնելու Երևան, մի օգնական չունի, հասնելուց հետո էլ իր մեծ ընտանիքի բերանից կտրած այդքան ռուզին հանձնելու է Արտաշի այն անգործ, անփող, դզող փչողներին։ Այստեղ հիշյալ բառը գործածվել է բարիք իմաստով, հեղինակը իր ասելիքը ցայտուն դարձնելու համար խոսքի սկզբում այն անվանել է ծանր բեր, որպեսզի հետո էլ այդքան ռուզի ասելով ընդգծի Երևան տարվող մթերքի շատությունը։ Ընդհանրապես Արտաշես Ղահրյանը բարբարային բառերին դիմում է խիստ անհրաժեշտության դեպքում, այնպես որ դրանք պատմածքում նպաստեն
ինչպես գործողության զարգացմանը, նմանապես և կերպարների հոգեբանության ու նրանց հուզական աշխարհի բացահայտմանը։ Նույն պատմվածքում այդքան առուզի արտահայտությունը անելուց հետո պատմվածքի ավարտին հեղինակը բարբարային ևս մի բառ է օգտագործում, բայց այնպիսի բառ, որը դառնում է պատմվածքի վերջին ակորդը ու իր հերոսին ամենաբնութագրողը։ Դա եսիր բառն է, ինչը գրական հայերենում հոմանիշվում է գերի հասկացությանը, բայց գերին իր մեջ չունի բարիմաստի այն նրբերանգները, որ կան հիշյալ բարբարային բառի մեջ։ Գերին իր ուղիղ և փոխաբերական իմաստով սահմանափակ ասելիք ունի, իսկ եսիրը նախ և առաջ լի է հուզականությամբ։ Այդ բառը արտաբերողը սիրուց ծնված իր կարեկցանքը, իր ցավը, ափսոսանքն է հայտնում այն մարդուն, ով իր մարդկային նկարագրի գերին է, ով ինչ անում է անշահ, ինքնաայրումով, նվիրումով, քանի որ դա նրա կենսակերպն է։ Ուստի Արտաշես Ղահրյան այդ բառը միանգամայն ճշգրիտ տեղում է գործածել գրելով. «Իսկ դու ուր ես գնում, այ ներսես, ուր, այ եսիր, 46-ից սկսած, բոլորի համար, լավ էլի մարդ Աստծո»։ Հեղինակը միտումնավոր է եսիր բառի հարևանությամբ նշել 46-ից սկսած, այսինքն մեծ հայրենականի հաղթանակից հետո ներսեսը տուն է վերադարձել և ապրել իր բոլոր հարազատների համար, իր ուսը նրանց ցավին դեմարած։ Միևնույն ժամանակ 46-ից սկսած արտահայտությունը նշանակում է նման ապրելակերպը տասնամյակների կենսագրություն ունի, և քանի որ ներսեսը իր համար չի ապրել, այդ իսկ պատճառով է հեղինակը ասում. «Այ եսիր», հետո նաև «լավ էլի մարդ Աստծո»։ Ասել է, թե մեր օրերում անհավանական չլսված բան է դա։ Ուստի այս ամենը հնարավոր չէ արտահայտել գերի բառի միջոցով։ Ավելին, նույն եսիր բարբարային բառը մեկ այլ պատմվածքում, Արտաշը պատմվածքում, Արտաշես Ղահրյանը գործածել է հետևյալ կերպ. «Ասատուրը թաքուն լալիս էր, ծնկների միջից մահակի ծայրով բզբզում էր հողը ու անարցունք լալիս»։ Ամեն պատահածի եսիր ասատուրը մտնի ձեր հոգսի մեջ, դուք նրան այսպես մղկտացնեք։ Այստեղ եսիրը ունի հոգի տալ բարակապակցության նշանակություն, և դա ընդգծվում է ամեն պատահածի արտահայտությամբ, ինչն էլ նշանակում է ցանկացած մեկի, առաջինիս հանդիպացի համար հոգի տալ։ Հեղինակը նաև իր հերոսի անունն է օգտագործել առանց դիմորոշ հոդի, որպեսզի և թանձրացնի եսիրի նշանակությունը և ասատուր անձնանունը նույնացնի հոգի տալ արտահայտության հետ։ Գրական լեզվում նմանապես գոյություն չունի նիգերան բառահասկացություն։ Իմաստային առումով այն մոտ է գրական հայերենի մտահոգվել, անհանգստանալ բառերին, սակայն հիշյալ բարիմաստի սահմանները այդքանով չեն վերջնագծվում, քանի որ անհանգստանալն ու մտահոգվելը շատ թերի են նիգերանի համեմատությամբ։ Առաջին հերթին այս բառն ունի տարածության գաղափար։ Ինքը բառը հուշում է, որ արտաբերողը գտնվում է որոշակի հեռավորության վրա։ Ուստի նիգերան բառը իր ներսում կրում է նաև կարոտ հասկացություն։ տարածության գոյությունից է ծնվում կարոտը, կարոտից մտածմունքը, ինչն էլ դառնում է նիգերանի բարիմաստային հիմքը։ Նիգերան բառը նույն իմաստով գործածական է նաև Զանգեզուրի խոսվածքում։ Ինչպես անկախության, նմանապես և խորհրդային շրջանի արցախյան արձակում
Առանձին հեղինակներ հիշյալ բարի գործածմամբ լուծել են ստեղծագործական զանազան հարցեր։ Ներկա դեպքում, օրինակ, Արտաշես Ղահրյանը գրելով «Միայն թե մեզնից, մեր ապրուստից է հայրը», շատ նիգարան, ցանկացել է տողատակից ցույց տալ ոչ այնքան իր հորը իրոք հետաքրքրող, մտատանջող իրենց ապրուստն ու սոցիալական վիճակը, որքան սիբիրյան կալանավայրում գտնվող տղամարդու հոր, կարոտից, սիրուց տոչորվելը հեռվում մնացած իր ընտանիքի անդամների նկատմամբ։ Արցախի խոսակցական լեզվում շատ գործածական է «մատաղ, մատաղդ», լինեմ արտահայտությունը։ Նաև կիրառվում է «քեզ մատաղ», «քե մատաղ», «քը մատաղ» ձևերով, որի միջոցով ընդգծվում է խոսողի ունեցած սերն ու հարգանքը հանդեպ իր զրուցակցի։ «Մատաղ լինեմ» արտահայտությունից է սկիզբ առել մյուս նույնպես շատ գործածական «գլխովդ շուրգամ, շուրտամ» արտահայտությունը, որը զուգահեռաբար կիրառվում է արցախյան բանավոր խոսքում։ Եթե «մատաղ լինեմ» արտահայտության բարիմաստը իր մեջ ներառում է այդ ծիսակատարության մատաղի ողջ գործառույթը, ապա «գլխովդ շուրգամը» նույն արարողության տրամաբանական սկիզբն է, առանձին վերցրած։ Մատաղացու գառը, ըստ ավանդույթի, նախ պտտեսնում են եկեղեցի շուրջը, հետո նոր մատաղանը։ Ուստի «գլխովդ շուրգամ» արտահայտության մեջ մեծապես ընդգծվում է զրուցակցի կարևորությունը որպես սուբյեկտ, միևնույն ժամանակ ընդգծվում այդ արտահայտությունն անողի սերը, նվիրվածությունը, նաև թախանձանքը, քանի որ արտահայտությունը որպես կանոն հետևում է խոսողի բուն ցանկություն նպատակը։ Արցախյան բարբարում շուրգալ, շուրտալ չի նշանակում շրջվել, շրջել, այն ունի պտույտի իմաստ, ինչպես օրինակ «սար ու ձոր շուր եկա», «պտույտ տվեցի», «շրջեցի», «ման եկա»։ Ուստի «գլխովդ շուրգամ» կնշանակի «քո շուրջը պտույտ տամ, պտտվեմ», ինչպես մատաղացու գառը։ Արցախյան արձակում այս և նախորդ արտահայտությունը շատ են կիրառվում թե համապատասխան կոլորիտ ստեղծելու համար, թե կերպավորման նպատակով։ Վերոհիշյալ արտահայտությունների հետ կապված, որոնք հիմնականում ընկալվում են որպես փաղաքշական վերաբերմունք, հարկ է նշել մի կարևոր նրբություն։ Եթե հիշյալ արտահայտությունները կիրառվում են առաջին դեմքով, իրենց մեջ ներառում են այն հատկանիշները, որոնց մասին արդեն ասվեց։ Մինչդեռ երկրորդ և երրորդ դեմքով կիրառելու դեպքում ձեռք են բերում բոլորովին այլ որակներ ու միանգամայն փոխվում է արտահայտության իմաստը։ Բերենք մի օրինակ նույն հեղինակի ասատուր պատմածկից, որտեղ հեղինակ պատմողը անտառապահի մասին ասում է. «Ասի գլխովս պտույտ գաս, վաղո, ու երրորդ ճյուղն եմ սկսում կաց նաղարել»։ Այստեղ ակնհայտ է խոսողի արհամարանքը անտառապահի նկատմամբ։ Արտահայտությունը փաղաքշականից վերափոխվեց նվաստասնողի, և արցախյան բանավոր խոսքում, նաև արձակում, հաճախ էլ հենց այս առումով է գործածվում։ Բայց եթե այստեղ խոսողի կողմից զրուցակցին իր շուրջը պտույտ տալու, իրեն երկրպագելու, մեծարելու հարկադրանք կա միայն, ապա ինձ մատաղ լինես արտահայտության դեպքում, ուր գործողությունը ավարտուն է, նույն արհամարանքը դառնում է ոչնչացնող։ Եվ եթե այս երկու արտահայտությունները նույնիսկ ոչ փաղաքշական նշանակությամբ գործածելիս ներկայանում են որոշակի չակերտավոր փակ տեսքով, ուստի և արտաքուստ կոռեկտ են, ապա «գլխովս շուրգասի» մեջ զրուցակցին նվաստացնող հարկադրանքից բացի կա նաև անասունի հետ «ոչխար ես» նույնացում։ «Իսկ մատաղ լինես ինձը» ոչ այլ ինչ է, քան «մեռնելը տեսնեմ,
սատկելը տեսնեմ եւ այլն։ Արցախի խոսակցական լեզվում վերոհիշյալ արտահայտությունները սակավ գործածական են քաղաքային միջավայրում։ Փոխարենը գյուղաբնակների վեճի լեզվակրվի ծանր հրետանին է։ Երբ լեզվակրվի մեջ գյուղաբնակն ասում է «դու քո ախորում զրա», ոչ միայն նշանակում է «մեջ մի ընկիր, քո գործին կաց», այլ միևնույն ժամանակ խոսակիցը հավասարեցվում է ավանակին, նշանակում է, որ վերջինս այսպես ասած գոյություն չունի համայնքի մարդացուցակում, իսկ անասունների հետ ամեն օր շփվողի համար դա կրկնակի վիրավորական է։ Մինչդեռ այդ արտահայտությունը ներգործող նույն ուժը չունի քաղաքային միջավայրում, որտեղ ախոր բառին ծանոթ են հիմնականում բառարանից։ Ժամանակակից հայ արձակի համապատկերում անկախության շրջանի արցախյան արձակը ակնհայտորեն առանձնանում է իր բառամթերքով։ Այլ կերպ ասած, արցախյան արձակի լեզուն, որը բնականաբար գրական հայերեն է, անպայմանորեն համեմված է այնպիսի բառերով, որոնց շնորհիվ հեղինակի պատմողականությունը մոտենում է խոսակցական լեզվին։ Թերևս միայն արցախյան արձակում կարելի է հանդիպել մտնաժորել, թախկուճել, իծաշարուկ, գիրտ, քարկեց, լապուտալ, հապուր ու էլի մի շարք նմանատիպ բառերի, որոնք ինչքան որ ակտիվ են բանավոր խոսքում, նույնքան էլ գործնական են արցախյան արձակում։ Ինչ խոսք, անհնար է մի քանի րոպեում հանգամանալից խոսք ասել արցախյան արդի գեղարվեստական արձակի լեզվամտածողության առանձնահատկությունների մասին։ Այնպես որ սա ընդամենը մի փորձ էր ժամանակակից հայ գրականության համապատկերում ընթերցողի ուշադրությունը բևեռելու այս երևույթի վրա։ Այսքան, մինչ նոր հանդիպում այն բացատում, որտեղ աստղալից գիշերներին իշնում են պեգասները։